Իհարկե, ամեն ինչ կարել է բացատրել, բայց ոչ բոլորին. Եթերում մամայի պատնուրիշ է, հիշեցնեմ խաղի կանոնները. Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ, ամեն թիմում ներգրաված են երկուսը, մասնակիցը և շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտեստ պատրաստելու ողջ պրոցեսը. Շեֆ օգնականի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլև նրա մոտ ազգականներից որևէ մեկը, ինչպես նաև ընկերը կամ ընկերուհին։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեստ է պատրաստելու ըստ մայրիկի կամ օգնականի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ և օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց։ Իսկ դրա համար պետք է սեղմել խուճապի կոճակը։ Միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձարու խոհարարի կողմից։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը կստանա գլխավոր մրցանակը։ Մամայի եպած նուրիշ է։ Տեսնում ենք, որ Սիրուն է այսօր այստեղ մեր տաղավարում և Արենան։ Իրենց գեղեցիկ մայրիկների հետ ես խնդրում եմ սիրելի գեղեցկուներ ձեր մայրիկներին ներկայացրեք հանրությանը։ Ֆլորա Մինաս։ Ֆլորա Մինաս։ Այո։ Ֆլորա Մինաս։ Եղիսա Մամասա։ Ֆլորա Մինաս, Եղիսա Մամասա։ Ինչ։ Սիրելիս, պատրաստ եք արդեն սխրանքների խոհարարական։ Սկսում ենք Արմինները, կապույտները մի քիչ դիտում են, հետո միանում են մեզ։ Գնացինք։ Նոր տանի շնորհավոր ձեր, ամենալավ բաները։ Բացահայտենք գաղտնի բաղադրիչը։ Բացահայտենք։ Տադամ։ Ձուկ։ Ինչ ենք պատրաստելու։ Ձուկը տապակում ենք ու հատուկ սոս ու ֆրոնով բրինձ։ Ձուկ եւ զաֆրոնով բրինձ ենք պատրաստելու։ Տեսնես գլխարկը ոնց են իմ գլխին դնելու։ Մեկ րոպե ժամանակ ունեք, որ բերեք, այսինքն դուք պետք է կարգադրեք գեղեցկուին բերի այն ամեն, ինչ պետք է ձուկ պատրաստելու համար։ Պարզ է։ Այո։ Պատրաստ ես, Արենա։ Այո։ Վազիր, րոպեն գնաց, ասեք։ Բրինձ։ Աղ, պղպեղ, սխտոր։ Պղպեղ աղացած, պղպեղի մասը։ Այո։ Ասեք։ Կարմիր, պղպեղ։ Կարմիր աղացած պղպեղ։ Այո։ Ալյուր։ Թարխուն։ Թարխունը երևի ուրտ։ Այդպեսի չորացրածի մասն է խոսքը, հա։ Այո։ Աղցանի համար ուրց։ Մարոլ 1000 թերթիկ, հա։ Այո։ Լեմոն էլ ենք ուզում։ Լեմոն, հա, արագ 26 վայրկյան, ոչ։ Ռեյհան։ Խառը կանաչին բեր ընդհանուր, Արենա, այդ խառը կանաչին բեր տակից։ Թե չորացրած էր, հա։ Չի տարբերում, խաղ։ Չի տարբերում, բեր, արագ 16 վայրկյան։ Բեր, էլ ինչ կա, սանդալ մի չոր բաներ պետք է ձեր։ Կարակ, հա։ Կատնառատ կարակը 6 վայրկյան ու ինչ։ Կատ։ 2-1 վերջ։ Լրիվ խառնվել է իրար։ Մամաս հետո առաջ էր հուշում։ Ուտեստը պատրաստելու համար մեզ հարկավոր է իշխան ձուկ, խառը կանաչի, աղ, սև աղացած պղպեղ, բրինձ, հիանալի ոսկե կաթիլ Արցախից բերված եւ Արցախում պատրաստված ձեթ, հայկական կաթնառատ 100% անոց կովի կաթից, կարակը, ալյուր, լեմոն կամ կիտրոն, սխտոր, չորացած ուրց, չորացած թարխուն, սերուցք, հազարաթերթիկ եւ ինչ որ համեմունքը։ Սա հենց սաֆրանն է։ Այո։ Սաֆրանս է։ Բայց կարմիր գույնն է, դեղին չի։ Չէ, ինքը դեղին է դառնում։ Երբ ջուրի հետ բացում ենք, երբ ջուրի հետ ինքը դեղին է դառնում, այո։ Ուրեմն շատ սիրուն գույն է ելնում։ Այո։ Շատ սիրուն է Արենան այստեղ։ Մերսի։ Եթե գույները հետ չգիտեմ։ Մայրիկիդ էս քաշը։ Դա նայած, կարելիած։ Ոսջանա։ Ես համոզված եմ։ Ես համոզված եմ, որ կան ձերքդ ուզելու։ Հա։ Եկել են արդեն։ Թե դեռ ոչ։ Դեռ չէ։ Դեռ, բայց հույսեր կան։ Որոշ չափով։ Հա, որոշ չափով։ Էդ էս մեր պապիկից ուզե։ Դե, գախնիկ էր, որ գան։ Դե, որ նայ։ Որ կան ուզելու, առաջ երթին քեզ չեն ելու, մայրիկին են ելու։ Հա, միշտ ասում են, մեզ մոտ են այդպես ասում։ Ձեզ մոտ է։ Դե, ձեզ մոտ, մեզ մոտ նույնն է արդեն։ Նույնն է։ Այո։ Դե ի՞նչ, սիրելիներս։ Ամեն ինչ բերված է, ոչինչ չեք մոռացել, կեցեք,
22 րոպե եւ 22 վայրկյան ժամանակ ունեք, Արենա մի խառնվեք իրար, պատրաստ եք։ Պատրաստ եմ, պիտի օրակ շարժվես։ Ինչ ենք անում։ Ես եմ դնում։ Ջուրը տակացնում ենք, երացնում ենք ջուրը, հա։ Այո։ Ասեք, ինչը հետո։ Ջուրը երացնում ենք։ Ջուրը երացնում։ Այն ամանը բերում ենք, հա։ Կացան բերում ենք, դրա մեջ բրինձ ենք պատրաստում։ Այո, այո։ Բրինձը պատրաստում ենք։ Բրինձը ո՞նց ենք անում, բաժակի մեջ չենք լցնում։ Բրինձը չէ, աշկաչափ։ Բրինձը լցնում ենք, հա, աշկաչափով, որ բաժակի մեջ լցնում են ու չեն կարում բաժակի մեջ։ Հա, դե չենք ուզում ժամ կորցնել։ Հա, չեք ուզում, դե լավ, աշկաչափով։ Լավ է այդքան։ Վրան։ Okay. Ջուրը տակարում ա, ինչ ենք անում, ձկան հետ։ Ձուկը պիտի ձեթը լցնում ա, մի քիչ որ կտրտեն բայց։ Հա, հա, հաստատ պիտի կտրտեն, այո։ Ճիշտ է, տախտակ։ Ձուկը երկու մասի ենք անում։ Տախտակ, այնտեղ Արենա, դանակ, այնտեղ է, ձեռնոց այստեղ է, բայց սա սթեյքի թավայ է, այսպես ես ուզում տապակես, թե ուրիշ թավա բերենք։ Չէ, ուզում եմ գծերն էլնի վրա։ Հենց գծերը, օ՜։ Եթե հաջողվի գծերը լինի, սիրում կենի։ Մամաս ասես այդպես ավելի լավ։ Դե մայստերը բայիցը, ռուսերեն հասկանում ես։ Աֆիցիերի, աֆիցիերի, էդ ինչ ա։ Ваше сердце под прицелом. Շատ լավ տիրապետում եմ։ Ահա։ Ձեր մաստերը բայց ինչ է շանակում։ Պրախատնոյ դվոր։ Պրախատնոյ դվոր չէ, եթերի մասին չի։ Այդ ուրիշ եթերի մասը։ Մեր մոտ պրախատնոյ դվոր չի։ Ձեր մաստերը բայց նշանակում։ Այսինքն որ ես գործը վախենում եմ վարպետից։ Ահա։ Այսինքն դու վարպետն ես։ Գործը վախենում է քեզանից։ Այն ամ թեթև այդ ձեթը ավելացու ես։ Այ։ Ելիջ ռուսերեն բարեր գիտես, հələ բոլորը ասա։ Բագաժնիկ, ժազիլ գալկա, ժազի գալկա։ Հələ որ նորմալ բարեր գիտես։ Սենարների հետ կապված մի բաներ եմ իմանում, որ մե բաներ եմ սովորել, տենցի, բայց միշտ որ հարցնում են, ասում եմ շատ լավ ռուսերեն գիտեմ, որ իմ ներկայությամբ չխոսեն ռուսերեն, որ վախենան թե ես հասկանում եմ։ Я тебя люблю, գիտես ինչ։ Այո, I think ես քեզ սիրում եմ։ Այ դի գիտես։ Я тебя хочу, գիտես ինչ։ Այսինքն խաչիկին եմ սիրում։ Վերջապես իմացանք այդ թարգմանությունը, այդ բարակապակցության։ Մի քիչ փոքր մասերի բաժանեց ծուկը, բայց ոչինչ։ Մոռացա, ասեմ որ Ոսկե Կաթիլյանալի ձեթը արտադրված է Արցախում, բացի դասական, այսպես ասած, արևա ծաղիկի ձեթից գոյություն ունեն նաև տարբեր տեսակի կտավատի ձեթեր, հլացուկի եւ իհարկե ռաֆինացված եւ ոչ ռաֆինացված։ Եվ շատ կարևոր է, որ արտադրված է Արցախում։ Նախատեսված է բոլոր ճաշատեսակների, աղցանների, դիետիկ սնվող մարդկանց համար եւ իհարկե թխվածքների համար անգամ։ Բայց ես քթալ եմ, հա։ Այո, ապրես։ Հա, հա։ Ինչ մասնագիտություն ունեք դուք։ Ես թարգմանիչ եմ։ Որ լեզվից, որ լեզուն։ Անգլերեն, իսպաներեն, հայերեն, պարսկերեն։ Անգլերեն, իսպաներեն, Սերվանտես իսպաներեն կարդացել եք, փաստ։ Այո։ Շեքսպիրն էլ անգլերեն։ Այո։ Իսկ թարգմանությունով զբաղվում եք։ Այո։ Գրականություն եք թարգմանում, թե թե գրականություն, թե sense ասած interpretation։ Այսինքն մարդիկ որ խոսում են։ Այո, այո, այո։ Պարսկաստան նախագահան որ եկել է, դուք եք թարգմանում։ Չէ, չէ։ Չեն կանչի ձեզ։ Չէ։ Աշխատանք ունեք, գոհ եք։ Աշխատանք ունեմ անձնական, այսինքն չեմ որևէ մի organization-ի հետ գործում։ Դուք ձեր համար։ Freelancer։ Freelancer եք։ Հա, բարձր։ Արենա, ասա, ինչ ես անում։ Ոյ, հա, բացատրի շուտ-շուտ։ Ես սխտորն եմ փորձում։ Սխտորը պիտի Սխտորը փորձում ես ինչ։ Ինչ ժամանակ ունեմ, ժողովուրդ։ Ո՞վ ասեց։ Այնքան ժամանակ որ արդեն կարծես թե վառվում այն մյուստակը։ Արենա, ես դու մասնակից։ Ինչ ես ուզում։ Ես կենսաբանություն եմ սովորել, կարելի է սրանից օգտվել։ Կարելի է, իհարկե։ Կենսաբանություն ես սովորել։ Այո, Արենա արդեն ջուրի եռում է։ Ջուրը, այո։ Բրինձին հասի շուտ։ Բրինձին հասի շուտ։ Տակը պետք չէ միացնել, թե ուղղակի ջրով տակացնում ես իրան։ Իհարկե պետք է։ Պետք է։ Միացրու, հետո աղ, աղ ավելացրու։ Այո։ Զգուշ։ Ահա։ Աղ, աղ, աղ։ Չափին շատ աղի չանես։ Վայ, աստված, այտենց։ Մամա, ես էլ ածամ հիմա իրա հետ, հա։ Հա, հա, այտենց, ճիշտ է։ Օ՜։ Ես քիչ եմ ձեթացում։ Դեղնեց։ Դեղնեց։ Այո։ Դու փաստորեն ասացիր կենսաբան ես։ Այո։ Կենսաբանություն եմ սովորել, բայց չեմ շարունակել իմ աշխատանքով։ Ներկապային jewelry designer եմ, ոսկերչական զարդեր եմ դիզայնանում, այրիկիս աշխատանքն եմ շարունակում։ Այսինքն աշխատանքով էտ եմ անում։ Այսինքն մայրիկը չասեց, որ ինքը դիզայներ է։ Սիրուն եկավ։ Ո՜։ Սիրուն, սիրուն դեղ։ Հետևեմ ընթացքին, որ մենք ենք չէ՞ ուտելու փորձել։ Այո։ Հա, ուզում։ Ոին բան։
Դուք պետք է ուտեք, փորձեք։ Լսիք, ես սա վարվում է։ Արենա ջան, Արենա ժամ չունենք, շուտ ա։ Դե ոնց ժամ չունենք, 16 րոպե այդքան։ Ինչ եկերեք ասում եք, ժամ չունենք։ Ոնց չունենք։ Չունենք։ Հեսա, ես չեք հասցնի։ Սիրուն ունի ժամ, ես ունեմ ժամ, այո։ Անդեղ էլ կարամ։ Так. Պաստորին դիզա, իսկ ում հետ էս հետո ուզում աշխատես։ Շոպար, կարտիե։ Դա մտի շատ մեծ բան, ճիշտ ա։ Ուզում ես? Ուրախ կելեմ շատ։ Դե դիմի, հիմա է թող, դիմի Cartier-ին, ասա Cartier ջան։ Իմ շատ սիրելի Cartier-ը։ Խնդրում եմ, որ ինձ ընդունի որպես դիզայներ։ Մի նայի, որ խանոցում լավ չեմ։ Ամենից շատ ձեզ մոտ շատ լավ կելեմ, դուք ինձ բացահայտեք, գտեք ինձ, գտեք։ Առաջին անգամ եմ տեսնում, որ բրինձ այսպես հավեսով բլբլթում է։ Մի անգամից ասում եմ, որ բրինձ էպոխ մասնագետ է այստեղ գտնում։ Սովորաբար այս բրինձը, որ եփում են, ինչ-որ անիմաստ բաներ դառնում։ Ահա, Արենան, այո, բացեց մեր շատ սիրելի կատն առատ կարակը։ 100% անոց կովի կատ է։ Այսքան քիչ ենք դնում, այո։ Շատ շատ։ Ես ընդհանրապես չեմ։ Չունի ոչ մի տեսակի հավելում, օգտակար է։ Եվ շատ կարևոր է, որ կա 200 գրամ անոց փաթեթավորմամբ, 0.5 կիլոգրամ անոց, 1 կիլոգրամ եւ 5 կիլոգրամ անոց։ Եվ ունի նորույթ սերուցկային շոկոլադե կարակ։ Ձեր երեխաները այդ կարակի համար պարզապես կգժվեն, ինչպես մենք մեր մանկության ժամանակ էին գժվում։ Սիրուններ, տեսքը ձուկը արդեն